Օրերս տեղի ունեցավ ոստիկանության զորքերի մարտական ծառայության հերթափոխը։ Արաբանց մարտիկներին ողջույն։ Ողջույն, արաբ դիտավեր։ Ոստիկան սահմանապահներին դիրքեր ճանապարելու են եկել ոստիկանության պետի առաջին տեղակալ Արամ Հովանեսյանը, ոստիկանության պետի տեղակալ Կամո Ցուցուլյանը, քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետ Վարդան Վարդանյանը։ Ոստիկանության զորքերի հրամանատար Հայկ Բաբայան իր ելույթում նշեց, որ իր և զորամասում գտնվող յուրաքանչյուրի համար մեծագույն պատիվ ու հպարտություն է հայրենիքի պաշտպանության կարևորագույն գործում ներդրում ունենալը։ Հայկ Բաբայանի ելույթին հաջորդեց օրհնության կարգն ու հրապարակային երդումը։ Այնուհետև սահմանապահ ոստիկանները քայլեր թարեցին ու մեկնեցին դիրքեր գործընկերներին փոխարինելու։